Ազգային բանակից ընդդիան տարեդարձներին նվիրված տոնակատարություններից հետո զորակոչն ու զինվորական երթումը այն երկու մեծ միջոցառումներն են, որոնք ուղեկցվում են շքեղ հանդիսությամբ ու տեղի են ունենում բազմաթիվ հյուրերի ներկայությամբ։ Եվ ըստ էության մեկը հաջորդում է մյուսին, այս դեպքում զորակոչն ավարտվելուն պես զորամասերում մեկնարկում են երթման արարողությունները։ Կապանի զորամասի հրամանատարությունն ավանդույթ է դարձրել զինվորական երթման արարողությունն անցկացնել Գարեգին Նժդեհի անվան համալիրում, և ահա անցած շաբաթ օրը 4 տասնյակից ավելի նորակոչիկներ երթվեցին անձ նվիրաբար ծառայել հայրենիքին։ Ես Արշակ Արտուսի Արշակյանը ծառայության ասելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթում եմ անձ նվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետության և անուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարներիս հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ուտե դրժեմ երթումս, թող պատժեմ օրենքի ամբողջ հրթությամբ, երթվում եմ։ Ճիշտ է, վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանագծում տիրող իրավիճակը անհանգստացնում է զինծառայողների հարազատներին, այնուամենայնիվ նրանք հպարտ են, որ զինվոր որդի ունեն, ու վստահ, որ հայոց բանակը այնքան մարտունակ է, որ կպաշտպանի երկիրը թշնամու ցանկացած ոտնձգությունից։ Միակ թոռն է եկել ծառայելու հայրենիքի բանակում, ես հանգանում իմ թոռանը նույն բոլոր ծառայողներին առողջություն և ըտքան էլ ողորդը, լավ ծառայություն և համերաշխություն իրանց մեջ, բոլոր սալդատներին։ Նորմալ ենք տեսել, ամեն ինչ լավ է, բոլոր զինվորներին լավ ծառայություն, ճիշտ ասած, աշխարհի առաջի հերթին աշխարհի խաղաղություն, բոլոր զինակոչիկներին ծառային երկու տարի լրանա գնան տուն հասցեն։ Նորակոչիկներն անհամբեր սպասում են այսօրվան, իվերջո երթումից հետո են նրանց վերաբերում իբրև զինվորի, զենք են վստահում ու սովորեցնում ռազմական հմտությունները։ Զորամասի հրամանատար Կարեն Սերոփյանը շնորհավորեց զինվորներին, հերթական անգամ կարևորելով նրանց պատվախնդիր ծառայության դերը։ Սա հիշարժան օր է ոչ միայն իրենց համար, որ դա կյանքում մի անգամ է լինում, այլ քանի որ մեր բանակը ևս 40 զինվորով, ես կասեի 40 լավ տղաներով համալրվեց, իհարկե շատ են, 40 չեն, ես այսօրվա համար եմ դա ասում, և ես հպարտությամբ եմ դա ասում, քանի որ երթման տեղն էլ պատահական ընտրված չի, զինվորական երթումը կյանքում տալիս են մեկ անգամ, մարդ իր կյանքում կարող է նույնիսկ մի օրվա մեջ մի քանի անգամ երթվել, բայց զինվորական երթում է կյանքում տալիս են մեկ անգամ և ծառայում են դրանից հետո ամբողջ կյանքում և երթման տեղը կրկնում են պատահական չի ընտրված, մեր մեծ զորավարի Գարեգին Նժդեհի ներկայությամբ, սենց եմ ասում, որովհետև նա մեր հետ է, նա մեր գլխավերևում թևածում է, իր հոգին մեր մեջ է, Նժդեհի մոտ ենք մենք երթվում, որ ծառայելու ենք ազգին, պետությանը, ես մեկ անգամ ևս իհարկե նորակոչիկներին ասել եմ, բայց ուզում եմ բարձրաձայն եմ նաև այստեղ, որ չենք ծառայում կոնկրետ ինչ-որ մեկի համար, ծառայում ենք կոնկրետ ընտանիքի համար, ծառայում ենք ազգի համար, ծառայում ենք մեր պետության համար, և մեր բանակը իր ուժը մեկ անգամ ևս ցույց տվեց, մեր դարավոր թշնամին, մեր ոխերի մակարակորդը, լավ գիտեք, Ադրբեջանի Հանրապետությունը իր խուժան բանակով փորձում էր մեր պետության սահմաններում ինչ-որ գործողություններ կատարել, բայց նրանց հատուկ նշանակության ջոկատայիները, երբ գալիս և հանդիպում էին մեր զինծառայողներին, այս են սովորական մեր զինվորները, որ հիմա մեր չարքում կանգնած են, սովորական պատրաստություն անցած զինվորին և սովորական պատրաստություն անցած սպային հանդիպելով ոչ մի միջոցառում չէին կարողանում կատարել։ Մենք մեկ անգամ ևս համոզվեցինք, որ մեր բանակը իրոք ուժեղ է։ Զինվորներին շնորհավորեցին նաև հյուրեր, ինչպես նաև ծնողներ։ Շնորհավորում եմ ձեզ այսօրվա տոնի արդիվ։ Այսօրը կարելի է ասել պատմական է։ Ընդունեցին զինվորական երթում, քանի որ նրանք այսօրվանից դառնում են հայկական հզոր բանակի զինվորներ։ Այսօրվանից նրանք են դառնում էր հողն ու ջրի պաշտպանները, այս երիտասարդների ուսերին մեծ և ու կարևոր պատասխանատվություն է դրվել, պաշտպանելու և պահպանելու մայր հողը։ Հայր իմ ճերմակած,
բայց ոչ ծերացած։ Զինվորի ճամփով դերվաղուց անցած, դու ճիշտ չափանիշ մարդ հասկացության, անսպառ աղբյուր խղճի բարության։ Հերոսացել ես պայքարում արի, արցախյան բովում կռվում քաջարի, դաստիարակել ես դու որդիներիդ, ինչպես մարտիկներ հայոց աշխարհի։ Շնորհակալ եմ քեզ, հայրիմ, դու այս երկրի համար քո պայքարն արդեն մղել ու փառքով հաղթել ես։ Հերթը հիմա մերն է, և մենք էլ պատրաստ ենք հարգ եղած դեպքում առաջ նետվել ու ատամներով պաշտպանել հայրենի հողը խուժան ոսոխից։ Մայրեր բարի քնքուշ ու հեծ, ձեր որդիքը սիրում են ձեզ, արագ կանցնի երկու տարին, տուն կդառնանք ինչպես քամին։ Մամ ջան, շնորհակալ եմ քեզ քո անքուն գիշերների համար, որ անցկացրել ես օրոցիս մոտ։ Հիմա անքուն մնալու ու քո անդորն ապահովելու հերթը մերն է։ Հայաց սահմանների ամրությունը մեր ձեռքերում է, և քեզնից ստացած դաստիարակությամբ ես պատրաստ եմ արյան գնով անգամ պաշտպանել հայրենի եզերքը։ Ես ցանկանում եմ հայոց լեռներին հավերժական քուն, թող ոչ մի արկել չակտիվանա հայոց աշխարհում, հայոց զինվորին քաջ առողջություն, հայոց մայրերին ծով համբերություն, հայոց երկինքը թող միշտ ճիշտ լինի, մեր քաջությունն էլ հավերժ կլինի։ Երթման արարողությունը միշտ ամբողջ կյանքում դուք հիշելու եք, որովհետև երթման արարողությունը մեկ անգամ է լինում, երկրորդ անգամ չի լինում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք ծառայում եք այսօր այնպիսի մի զորամասում, որը անցել է հերոսական մեծ ճանապարհ, և հենց այնպես չի, որ մեր զորամասը նաև ստացել է մարտական խաչ։ Ուզում եմ ձեզ շնորհավորել, ցանկանալ խաղաղություն, թող պատերազմ չլինի, բայց պատերազմ եղած դեպքում էլ պատրաստ լինեք անգամ կյանքը զոհել հանուն հայրենիքի։ Մեր բանակը շատ հզոր է, դուք իմացեք, և մեր ազգի երաշխիքը դա մեր բանակն է, և մենք բոլորս ազգովի, հարգելի ծնողներ, հարգելի հյուրեր, մենք բոլորս պարտավոր ենք մեր հնարավորության սահմաններում ինչ որ միտեղ ձգտենք, օգնենք մեր բանակին։ Եվ հենց այնպես չի, որ ընդամենը մի քանի օր առաջ նաև մեր բանակը ապացուցեց իր հզորությունը, ցույց տվեց թշնամուն, որ մենք հզոր ենք, կանք, կմնանք ու կլինենք։ Հարգելի սիրելի զինակոչներ ու մայրեր, քույրեր, երեխաներ, այսօրվա դրության մենք բախտավոր ենք, հպարտ ենք, որ այսպիսի հզոր բանակ ունենք։ Մեր բանակն աշխարհում մեկ ճանաչված է, մեր բանակի նման բանակ ոչ մի պետություն չկա, ով որ գնով կովա շուտ է։ Մեր բանակը որպես բանակ բանակ է, մեր բանակի ցավը տանիմ, 42 թվականի հայրենական պատերազմի մասնակիցը մերը, ես ոչ լեզու գինենք, ոչ բան, բայց մենք էլ լեզու գինան, մենք բանակ գինան, ծառայիկ, այնպես ծառայիկ որ սելու չէ, Բերլինն մեր զինված ուժերն է գրաված, Բերլին ոչ մի մարդ ռիշեր էր ամբդեպ, բացի մեր հայերից, ձեր ցավը տանիմ։ Առաջիկացյալ զինվորս, հրավիրյալ հարազատս, զորականս, ծնողս, ընդհովանյապ սուրբ և պատվական խաչի քոյի խաղաղության, փրկյա հերևելի և աներևույթ թշնամվույն, արժանավորյա գողության փառավորս քեզ ընդհոր և սրբո հոգվույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ես շնորհավորում եմ մեզ բոլորիս այսօրվա պարտավորեցնող և գեղեցիկ տոնի կապակցությամբ, շնորհավորում եմ ձեզ սիրելի զինվորներ, ծնողներ, շնորհավորում եմ զորամասի ղեկավարությանը և մեզ բոլորիս, Աստված մեզ բոլորիս պահապանի։ Երթման արարողության վերջում զինվորները հանդես եկան ցուցադրական զորավարժանքով։ Օգոստոսի 17-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին մեծ շուքով նշեց Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը կամ խաղող օրհներգը։ Տոնին պատարագ է մատուցվում բոլոր եկեղեցիներում։ Կիրակի Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցուն նույնպես պատարագ մատուցվեց։ Սրուբ մեծրոպ Մաշտոց եկեղեցու հոգևոր հովիվ գալուս Վարդապետ Դարփինյանը ներկաներին շնորհավորելով Սրուբ Աստվածածնի վերափոխման տոնը, նրանց ներկայացրեց նաև օրվա խորհուրդը։ Այսօր մեր եկեղեցին, ինչպես բոլոր քրիստոնյա աշխարհը, մեծ հանդիսությամբ, ուրախությամբ և անհուն բերկրանքով գուգատուներու վերափոխումը Սուրբ Աստվածածնի տոնը, վերափոխումը Սուրբ Աստվածածնի այս տոնը Մայր Աստվածածնի նվիրված ամենամեծ տոնն է, ամենահարկի տոնը և ամենասիրելի տոնը։ Սուրբ պատարագից հետո կատարվեց խաղող օրհնենքի արարողությունը։ Սուրբ խաչ եմ ձեր, սուրբ ավետարան։
Ավանդույթի համաձայն խաղողի օրհնությամբ օրհնվում է ամբողջ տարվա բերքն ու բարիքը, իսկ օրհնված խաղողը բաժանվեց ներկաներին։ Երեքշաբթի Կապանի քաղաքապետարանում տեղի ունեցավ համայնքի գլխավոր հատակագծում փոփոխությունների ու մի քանի հատվածների գոտևորման նախագծի հանրային քննարկում, որին ի թիվս տեղական շահագրգ երկարույցների ներկայացուցիչների մասնակցում էին նաև քաղաքաշինության, բնապահպանության նախարարությունների ու հայպետ նախագիծ ընկերության ներկայացուցիչներ։ Կապան քաղաքի գլխավոր հատակագծում որոշակի փոփոխությունների եւ որոշակի ընդգրկումներ են առաջացել։ Այդ թեմայով եմ հավաքվել, դրա մասին եմ խոսելու, ես ուզում ներկայացնեմ ձեզ, ովքեր են ասիլավորը ելել են։ Ուրեմն քաղաքաշինության նախարարության, քաղաքաշինության քաղաքականության վարչության պետ Եկին Սուրան Մաթեոսյանը, բնապահպանության նախարարության, բնապահպանության փորձաքննության գլխավոր մասնագետ Եկին Ազգանուշ Դեռնոյանը, այն նախագիծ բաց բաժնետիրական ընկերության քաղաքաշինության արվեստանոցի ղեկավար նախագծի գլխավոր ճարտարապետ Նունե Պետրոսյանը եւ նույն քաղաքաշինության արվեստանոցի ինժիներ Ծաղիկ Պետրոսյանը, Շահիկ Պետրոսյանը։ Ես խնդրել եմ ձեզ, արգելի գործընկերներ, որպեսզի հնարավորինս մենք ակտիվ քննարկումը շատ կարևոր է, շատ դեղին է։ Կապանի քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի պետ Արմեն Ստեփանյանը ներկայացրեց գլխավոր հատակագծի ընդհանուր պատկերը։ Ինչու քաղաքաշինության աշխատակազմի քաղաքաշինության բաժինը ձեռնամուխ է հավաքել գործընթացի։ Կապան քաղաքային համայնքի գլխավոր հատակագիծը փոփոխություններ կատարելու համար հաշվի է առնել որոշակի հանգամանքներ։ Նախ, որ քաղաքաշինական փաստաթուղթը քաղաքաշինական գործունեության պետական կառավարման միջոց է, իսկ հաստատված քաղաքաշինական փաստաթուղթը հիմքի հանդիսանում քաղաքաշինական գործունեության վերահսկողության և վիճելի հարցերի լուծման համար և պարտադիր է քաղաքաշինական գործունեության բոլոր սուբյեկտների համար։ Բնակավայրի գլխավոր հատակագիծը հանդիսանալով ռազմավարական բնույթի քաղաքաշինական ծրագրային տարածական պլանավորման փաստաթուղթ սահմանում է համայնքի տարածական զարգացման հիմնական ուղղությունները, քաղաքաշինական օբյեկտ հանդիսացող հողերի օգտագործման ռեժիմները, պարտադիր պահանջներ և սահմանափակումները։ Հողատարածքների կառուցապատման առաջնահերթ մինչև 5 տարի, միջնաժամկետ 5-ից 10 տարի և հեռանկարային 10-15 տարի փուլ է։ Համայնքի վարչական սահմաններում ընդգրկված հողամասերի նպատակային նշանակությունը կամ դրանց փոփոխությունները ըստ օրենքի եւ 2011 թվականի դեկտեմբերի 29-ի թիվ 1920 են որոշվում հաստատված կարգի պահանջների ապահովման։ Այս ամենը հաշվի առնելով համապատասխան գործառույթներ կատարելու համար համայնքը սկսած 2017 թվականի մարտ ամսից, երբ համայնքի ղեկավարի մարտի 26-ի 2017 թվականի թիվ 06 կարգադրությամբ ստեղծեց աշխատանքային խումբ Հող քաղաքապետ Ռուդոլֆ Սարգսյանի ղեկավարությամբ, ձեռնամուխ եղավ Կապան քաղաքային համայնքի գլխավոր հատակագծի հատակագծում փոփոխություններ կատարելու։ Փոփոխությունները վերաբերում են և նպատակային հողերի նպատակային նշանակությանը և հողերի գործառնական նշանակությունների։ Նախագծի հեղինակ Նունե Պետրոսյանն էլ նախանշեց հատակագծում տեղ գտած փոփոխություններն ու մի քանի հատվածների կոտևորման անհրաժեշտությունը։ Բոլոր հատվածների համար, որոնք առաջադրվել են համայնքի հասարակական ուսումներ իրականացնելուց հետո հաստատված ավագանի կողմից հաստատված առաջադրանքով բոլոր հատվածները դիտարկվել են 1:1 քաղաքապետարանում նպատակասխան բաժնի աշխատակիցների հետ կատարվել են տեղազնումներ, իհայտ են բերել հնարավորությունները կամ հատվածներ, որոնք թե եւ անցնելով նշված փուլերը դուրս են եկել աշխատան աշխատանքներ շրջանակներից, քանի որ զուտ վիզուալ ուսումնասիրությունների արդյունքում դրանք անվտանգ չեն համարվել կառուցապատման համար, որտեղ բացահայտվել են արտա սողանքային երևույթներ, դրանք այդ հատվածների հատկապես քիչ են, 1-2 հատված հավաճական պլանավորված հատվածների դուրս են մնացել, մնացած բոլոր հատվածները 1:1 տեղերի ուսումնասիրվել են, լուսանկարվել են, հետազոտվել են, ամրագրվել և ճշգրտվել են այն սահմանները, որոնք որ առաջադրանքով ամրագրվել ներկայացվել էին, դրանք ճշգրտվել են տեղում ռելիեֆային պայմաններին համապատասխան։ Նշված բոլոր օբյեկտների համար համապատասխան տարածքները ըստ էության համապատասխան էին իրենց համար նախատեսած գործարական նշանակություններին, այն հատվածները, որտեղ անհրաժեշտություն էր առաջացել
նպատակային նշանակության փոփոխության կատարվել է։ Այդ փոփոխությունները, որ հատված են ամրագրված են գործարական նշանակության փոփոխություններ, ամրագրված են այդ նշանակությունը, քանի որ գլխավոր հատակագիծը քաղաքի զարգացման ընթացքում օգտագործող հաստատուտը և պետք է ամրագրի այն վիճակը, որը փաստացի գոյություն ունի, որովհետև հատվածներից շատերը դրանք փաստացի արդեն գոյություն ունեցող գործարական նշանակության հատվածներ էին, մարդկանց մոտ առկա էին սեփականության վկայականներ այն նշանակության, որոնցով դրանք օգտագործվում են, բայց առկա էր տարբերություն կադաստրային քարտեզագրման և կամ հին ֆունկցիոնալ գոտևորման նախագծի ամրագրած գործառույթի և տվյալ գործառույթի միջև։ Այդ բոլորի համար կատարվել են համապատասխանեցումներ։ Ներկաները հանդես եկան հարցերով ու առաջարկություններով, որոնք կքննարկվեն, անհրաժեշտության դեպքում էլ տեղ կգտնեն նախագծում, որից հետո այն կներկայացնեն համայնքի ավականու հաստատմանը։ Վերջին շրջանում Կապանի տարածաշրջանում անտառային հրդեհների դեպքերը նվազելու փոխարեն աճել են։ Հայ անտառ անտառատնտեսության Կապանի մասնաճյուղի տնօրեն Գարիկ Միրզոյանի փոխանցմամբ օգոստոս ամսին արդեն հրդեհի 6 դեպք է գրանցվել։ Վերլուծելով նախորդ տարիների տեղի ունեցած հրդեհների պատճառները, երևում է, որ ամեն տարի, տարեստարի ուրեմն ավելանում են հրդեհները մեր տարածաշրջանում, դա կապված է եւ ընդհանուր Հայաստանի Հանրապետությունում ջերմաստիճանի կտրուկ բարձրացման հետ կապված եւ ցավոքշտի շատ դեպքերում նաեւ մարդացին գործոններն են նպաստում։ Դա հիմնականում կատարվում է նաեւ հիմնականում համայնքային գյուղատնտեսական ուղատեսքերի հրկիզումից։ Օգոստոս ամսին ուրեմն թվով 6 հրդեհի դեպք արձանագրվել մեր աշխատակիցների և Սյունիքի մարզային փրկարարության աշխատակիցների համատեղ ջանքերով հնարավոր է եղել կանխել հրդեհը, մարել, որպեսզի այն ավելի իր մասշտաբներով չավելանա, չմեծանա և դեպի անտառ տանող զանգվածները նույնպես հրդեհների բռնկումներ չլինեն։ Անտառային հրդեհները կանխելու նպատակով Հայ անտառ ընկերությունը կանխարգելիչ միջոցներ է ձեռնարկում։ Անտառային օրենսդրությամբ հրկիզման անկամ կրակի հետ անփույթ վարվելու դեպքերի առնչությամբ, հետևանքով ուրեմն անտառին վնաս հասցնելու համար պատիժներ է սահմանվում, որի նկատմամբ ենք ուրեմն համայնքի ղեկավարներին ուղարկել ենք հայտարարության տեքստեր, որտեղ մասնավորապես նշված է, թե ինչպիսի ուրեմն տուգանքներ կամ պատասխանության ձևեր են նախատեսված հրկիզման կամ կրակի հետ անփույթ վարվելու հետևանքով անտառը վնասելը կամ ոչնչացնելը, ինչպես նաև անտառներում հրդեհային անվտանգության կանոնների բաժները խախտելը և նմանատիպ ուրեմն բնակիչները զերծ մնան խոզանների և չոր բուսականության դիտավորյալ հրկիզումից, կրակի հետ անփույթ վարվելուց, չորացած խոտի մեջ ծխախոտի մնացորդ նետելուց և այլն։ Այս կարգի հայտարարությունը մենք ուղարկել ենք համայնքի ղեկավարներին, որպեսզի իրենք տեղերում փակցնեն իրենց վարչական շենքերում, տեսանելի վայրերում, մեր աշխատակիցները, անտառապահները, անտառապետերը նույնպես բացատրական աշխատանքներ են կատարում։ Գարիկ Միրզոյանը բնակիչների մեկ անգամ ևս զգոնության կոչ արեց։ Ես այսօր կուզենամ նաև մեր ազգաբնակչությանը ևս մեկ անգամ զգոնության կոչ անել, որպեսզի հանգստի վայրերում, անտառացած տարածքներում փորձեն շատ զգույշ վարվել կրակի հետ, վարված կրակի կողքին, անընդհատ կողքին լինել, ուրեմն այդ միջոցառումների ժամանակ հանգստյան գոտիներում կազմակերպող փորձեն ուրեմն տուն վերադառնալուց առաջ ուշադրի լինեն, կրակը մարեն, հանգցնեն, որպեսզի հետագայում վտանգ չառաջացնեն և մարդկությանը, ուրեմն այնտեղում միջոցառման մասնակցող և նաև բուսական ու կենդանական աշխարհին։ Ընկերությունում նախորդ տարվա համեմատ այս տարի վառելափայտի գները աճել են։ Փայտանյութի ինքնարժեքը, տվյալ դեպքում մթերված փայտանյութի վաճառքի գինը այսուհետ սահմանվել է 9720 դրամ, նախկինում դա եղել է 7560 դրամ, ուրեմն դա կապված է անտառատնտեսական ճանապարհների կառուցման, նորոգման, փայտանյութի պատրաստելու, բեռնաբարձելու, տեղափոխելու, բեռնաթափելու և պահպանությունը գործնականում առաջ է բերում լրացուցիչ ծախսերու կատարելու անհրաժեշտության, ինչը բարձրացնում է փայտանյութի արժեքը։
Գարիկ Միրզոյանը նշեց, որ վարելափայտ օգտագործողների քանակի զգալի փոփոխություն չկա։ Վարելափայտ հիմնականում օգտագործում են գյուղական համայնքների բնակիչները։ Օգոստոսի 21-ին լեռնագործների քաղաք Քաջարանը մեծ շուքով ու հանդիսավորությամբ տոնեց իր հիմնադրման 56 ամյակը։ Քաղաքի նվիրված միջոցառումների շարքը մեկնարկեց եղբայրական հուշահամալիրից։ Ներկաները հարգանքի տուրք մատուցեցին այսօրվա խաղաղության համար իրենց կյանքը զոհաբերած 40 քաջարանցի հայորդիների շիրիմներին, որին հաջորդեց հոգեհանգստի արարողությունը։ Հայր մեզ, որեր կինս է Սուրբ Եղիցիանուն, քո եկեսյալ կայություն, քո եղիցին կամք, քո որպես էր կինս և էրքրի, ըսաց մեր անապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարտից մեր որպես եմ եք, թող մերոց պարտապանած, և մի տան իրզ մեզ ի փորձություն, այլ պրկիազ մեզ իշարե, զի քո արքայություն և զորություն և փառք ավիտյանս ամեն, Եվ եւս խաղաղությանս տերաղաչես սուկ ընկալկեցո եւ ողոր միա։ Օրհնություն եւ փառքոր եւ օրդվո եւ օգուին սրբո այժմ միշտ եւ ավիտյան ավիտենից ամեն։ Տոնական ծրագրի հաջորդ այցեհասցեն քաղաքի համար 1 և 2 միջնակարգ դպրոցներում գործող ամառային բակային ճամբաներն էին, որտեղ տեղի ունեցավ ճամբաների փակման արարողությունը։ Կարմիր կակաչները, ներկել են դաշները, ասես սերներից մեր արյունն է հոսում։ Կարմիր կակաչները, ներկել են դաշները, ասես սերներից մեր արյունն է հոսում։ Այս տոնը առաջին հերթին քաջարանցուորն է, և նա իր հայրենի քաղաքի նվիրված տոնախմբությանը մեծ խանդավառությամբ էր պատրաստվել։ Քաղաքի հրապարակի հարակից փողոցներում հյուրասիրության սեղաններ էին բացել։ Այսօր մեր քաղաքի 56 ամյակն է, մենք Անդոքսյունի հասարակական կազմակերպության անդամներ ենք, պատրաստել ենք այս երաշխանչ սեղանը, շնորհավորում ենք մեր քաղաքի 56 ամյակը, շատ ուրախ ենք, միանում ենք բոլոր տոնակատարությունում։ Շնորհավորում եմ Քաջարանի տոնը, ցանկանում եմ իմ քաղաքին երկար տարիների կյանք, միշտ խաղաղություն և կապույտ երկինք։ Շնորհավորում եմ Քաջարանի տոնը, ցանկանում եմ երկրին խաղաղություն լինի և բոլորին առողջություն։ Շնորհավորում եմ բոլոր քաջարանցիներին, իմ մակարարացիներին, էլի որ երիտասարդ քաղաք է, 56 տարեկան, բայց մեծ պատմություն և մեծ ավանդույթներ ունեցող։ Եվ այս սարերը ամբողջ հարստությունը, կարելի ասած մեր Հայաստանը սանով է հպարտանում և շնչում։ Շնորհավորում եմ բոլոր իմ համակարգացիներին, բոլորին մաղթում եմ առողջություն և որ ամենակարևորն է խաղաղություն։ Շնորհավորում եմ Քաջարան քաղաքի 56 ամյակը, ցանկանում եմ երկար տարիներ լավ քաղաք, ժողովուրդ են լավ ունցունի, ժողովուրդի հետ միասին ուրախացնեմ եմ բոլորին։ Տոնին մեծ շուկ տվեց զինվորական շքերթը։ Քաջարանի հիմնադրման 56 ամյակի նվիրված տոնական միջոցառմանը ներկա էին նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետ Արա Հարությունյանը, Զանգեզուրի պղնձամոլորդինային կոմբինատի տնօրեն Նիլ Սթիվենսոնը, առաջին բանակային կորպուսի հրամանատար Գնդապետ Փարվանյանը, չորրորդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանն և ուրիշներ։ Սրտած ուզում եմ բոլորի շնորհավորել այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Հիրավի 40-ական թվականների վերջին Քաջարան ժամանեցին բազում շատ-շատ վայրերից
լեռնագործներ, մասնագետներ, երբ Քաջարանում ձևավորվեց ավանդական գերդաստաններ, լեռնագործների գերդաստաններ, ի վերջո դա հիմք հանդիսացավ որպեսի ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև Հայաստանի Հանրապետությունում և նախկին խորհրդային պետության մեջ ձևավորվեց տեխնիկական մտավորականության սերուցքը։ Բազում շատ լեռնագործներ, հանքագործներ, երկրաբաններ, փլոտատերներ, հաշվապահներ ու տնտեսագետներ ձևավորվեցին այստեղ, կայացան, որոնք հետագայում կառավարեցին և ղեկավարեցին բազում շատ ճյուղեր մեր երկրի ու արտերկրում։ Ես ուզում եմ հազար փառք, հավերժ փառք այն մարդկանց, ովքեր արարումի մեջ չտեսան այսօրը, բայց փառքն Աստծո այսօր մենք տեսնում ենք և մենք վստահ ենք, որ մեր ընդերքը, որ Աստծո կողմից տրված է շատ մեծ պարգև, մեր ընդերքը հարուստ է այսօր, բայց առավել շատ հարուստ է Քաջարանցու հոգին։ Եվ կարծում եմ, ընդերքում ամբարված գանձը դա հենց մեր տեսակի, մեր աչքերի, մեր գիտակցության արտացոլանքն է, որ արտահայտված է ընդերքում, և մենք կարողանում ենք այն հանել ի նպաստ մեր երկրի հզորացմանը։ Նաև Քաջարանը անմասը չմնաց արցախյան ազատամարտից։ Ճիշտ է, մեր հայրերի, մեր պապերի ավանդած երկիրը մենք ունեինք, մենք հաղթել ենք նաև մեծ հայրենականում, բայց արցախյան ազատամարտում քաջարանցներից մասնակցեց գրեթե բնակչության 15% և այսօր հայոց զոհասեղանին մենք թողեցինք 40 ազատամարտիկներ։ Ես ուզում եմ իմ անկեղծ շնորհակալական և նաև շնորհավորանքի խոսքը հղել մեր մտավորականներին, մեր դպրոցների ուսուցիչներին, մեր առողջապահական հաստատությունների ղեկավարներին, նախակրթարաններին, մասնագիտական կրթություն տվող բոլոր այն կարոցներին, որոնք նպաստել են, որպեսզի մեր քաղաքը մնա, և ամենակարևորը, ես ուզում եմ իմ անկեղծ շնորհավորանքը հղել մեր աորտային, մեր զարկերակին, Քաջարանցու զարկերակին, իսկ դա Զանգեզուրի պղնձամոլորդային կոմբինատն է։ Այն զարկերակը, որը միշտ պահում է կենթանի մեր քաղաքը, այսօր Քաջարանցու համար արդեն հիշողություն են դարձել սոցիալական պայթունները։ Այսօր Քաջարանցին ներկայանում է աշխարհին ու մեր տարածաշրջանին բարեկեցիկ կենցաղով, հարգանքի արժանի կենցաղով։ Իմ խորին երախտագիտություն է Սիրի կոմբինատի ներկայացուցիչներ, ձեզ ամենալավն եմ ցանկանում, անվտանգ աշխատանք, և կարծում եմ հենց բարեկեցության գրավականը լինելու է դա։ Օգնելով առիթից, ես նաև պարոն վարչապետ, Արցախի հանրապետության պարոն վարչապետ, կարծում եմ ձեր ներկայությունը առանձնակի շուկ տվեց մեր հանդիսությանը, և ես կարծում եմ, որ այսօր, եթե մենք ասում ենք հայապահպանություն, հայրենասիրություն, և այսօր, եթե սահմաններում անդորը խախտվում է, կարծում եմ այստեղից ընդամենը 1-2 քայլ է ադրբեջանական սահմանը, Նախիջևանը, Սարերը դում են, և կարծում եմ, մեր համերգն ու մեր երեխաների գոչունները ևս 100 քայլ ճշնամուն հետ են տանելու։ Ես այսօր ուզում եմ, մեր միջոցառմանը մասնակցեցին 2 բանակային կորպուսներ, իմ երախտիկի խոսքը պարոն Փարվայան ձեզ, պարոն Մակարյանին, ձեր զորքին ու նաև ամենակարևորը, Քաջարանի հողը միշտ սովորել բանվորի, լեռնագործի կոշիկի հետ ունենալու, այսօր նաև զինվորի հետ կնա այստեղ, զինվորի կոշիկի խրող դոփյունն է, որ համարում են, որ կոմբինատի արտադրական հնարավորությունները էլ ավելի է ուժեղացնելու։ շնորհակալություն ձեզ, և ուզում եմ, ավարտելով խոսքը, սիրելի քաջարանցիներ, շնորհավոր մեր քաղաքի տոնը, լինենք արժանապատիվ հետնորդները մեր հայրերի ու մեր պապերի։ Այսօր իրապես տոն է Քաջարան քաղաքում, տոն է նաև Սյունյաց աշխարհում, որ իր մեջ ներառել է մեր ամբողջ երկիրը։ Սյունյաց աշխարհը իր իսկ սկզբնավորման շրջանից մինչև այսօր ունեցել է խանդավառ հոգիներ, ունեցել է երկար-երկար ճանապարհ անցած փորձառու անձինք, ովքեր այսօր թողել են մեզ համար այս իրականությունը, որով այսօր ուրախանում ենք ոչ միայն մենք,
այլ է մեր կողքին կանգնած մեր հյուրերը։ Հայոց բանակի շատ սիրելի լամանատարություն, վարչապետ Լեռնային Ղարաբաղի հանրապետության, մենք միասնաբար ուսուսի տված կերտել ենք այս օրը, և այս օրվա ուրախալի օրը նաև ձերն է։ Ձեզ նույնպես շնորհավորում ենք աստվածային երկնային առատ օրհնություններ խնդրելու բարձրյալից, խնդրելու, որ այս հողն ու ջուրը, այս ժողովուրդը արատապես ծնի այնպիսի զավակներ, որ կարող են վաղվա օրը ապահովել նաև պարկևի այն արատ ու խաղաղ վիճակը, որոնք պիտի այս ժողովուրդը ստեղծագործի, և այս ստեղծագործությամբ նորանոր ծնունդներ նշի։ Սիրելի քաջարանցիներ, բոլորից շնորհավորում եմ ձեր ծննդյան օրվա առիթով։ Այս օրը ծնունդն է ձեր քաղաքի, ծնունդն է ձեր պապերի վաստակի, այսօր հիշատակն է մեր փառավոր նախնիների, որովհետև նրանց սերունդ ենք մենք, բոլորդ նրանց հետ միասին։ Եվ կուզեմ իմ խոսքը շատ չերկարել և ավարտել իմ խոսքը աստվածային օրհնություններ խնդրելու։ Նախ ուզում եմ շնորհավորել քաջարանցիներին, շնորհավորություն ունդդ քաջարան։ Գիտեք, այսօր մենք ունենք անկախ երկիր, ունենք զարգացող երկիր, իհարկե իր պրոբլեմներով, բայց մեզ այսօր պետք է բարձր տրամադրություն։ Եվ տեսնելով այս բարձր տրամադրությունը, ուզում եմ միանալ և շնորհավորել կրկին անգամ, ծնունդը շնորհավոր քաջարան։ Սյունիքի մարզպետի ուղերձը քաջարանցիներին. Սիրելի քաջարանցիներ, անգամ եթե ցանկանամ դիմել պաշտոնապես, չի ստացվի, իսկ կեղծել չեմ ուզում։ Ես ձեզնից մեկն եմ, քաջարանն էլ հավասարապես նաև իմ տունն է։ Մի քանի տասնամյակի կենսագրություն ունեցող քաղաքը գուցե պատմաբանին չի հետաքրքրի, բայց մեզ համար մեր քաղաքի յուրաքանչյուր օրն անգին է։ Քաջարանը իրենց քրտինքով կառուցել են մեր պապերը, այսօր մենք փորձում ենք ընդամենը լինել իրենց արժանի ժառանգորդներ։ Քաջարանը ավանդույթների քաղաք է, այն սովորեցնում է հարգանք մեծի ու աշխատանքի հանդեպ։ Մեզ համար հայրենիքին նվիրվելը, պետականությունը, պատվախնդրությունը, ընկերությունը, ավատարմությունն ու շատ այլ առաքինի արժեքներ միայն խոսքեր չեն, դա ապրելակերպ է։ Այս և շատ այլ ձեռքբերումների համար պարտական ենք ոչ միայն քաղաքի, այլ հանրապետության արդյունաբերության զարգերակին, Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատին։ Ընկերություն, որի պատմությունը գրեթե նույնանում է ինչպես քաղաքի, այնպես էլ բոլորիս կյանքի ուղուն։ Երբ գործարկվեց ծանրեր, բայց կամքով արի մեր մեծերը, իրենց անդավաճան համոզմունքով հասան ցանկալի արդյունքի։ Ծանրեր նաև անկախության առաջին տարիներին, երբ էլի դիմացանք։ Այսօր Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը համաշխարհային հանքարդյունաբերության գոհարներից է։ Այս ձեռքբերման համար շնորհակալություն եմ հայտնում հայրենանվեր ընկերության բոլոր աշխատողներին։ Համոզված եմ, որ նոր էջեր են գրվելու քաջարանաստեղծ ընկերության տարեգրքում։ Ավանդույթի ուժով Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը մշտապես եղել է քաղաքի կողքին։ Մեզանում ամոթ է համարվում, որ քաջարանում ինչ-որ բան ստեղծվի դրսի ուժերով։ Վստահ եմ, որ այս ամենը շարունակվելու է, քանզի քաղաքի տեր քաջարանցին դաստիարակվել է հենց այս համոզմունքով։ Ցավում եմ, որ աշխատանքի բերումով այսօր ձեզ հետ չեմ, հայցում եմ բոլորիդ ներողամտությունն ու անկեղծ կիսում ուրախությունը։ Իմ քաղաք, քեզ նորանոր վերելքներ։ Քաջարանցուն, խինդ և ուրախություն, ինքնաբավություն և անձնական երջանկություն։ Շնորհավոր տոնդ քաջարան։ Հարգանքով Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյան։ Տոնին քաղաքապետարանի կողմից մեդալների ու նվերների արժանացան քաղաքապետի գավաթ 2014-ի համար պայքարող ֆուտբոլի բակային խաղերի թիմերը, ինչպես նաև 25 ազատամարտիկ արժանացավ մեդալի։ Համբարձումյան Լեռնիկ Պարուշի, Համբարձումյան Վալտեր Վազգերի, Միրզոյան Արթուր Գառնիկի, Մկրտչյան Ռոբերտ Կարոյի։ Քաղաքի նվիրված օրը եզրափակվեց տոնական համերգով, որը քաջարանցիներին էր նվիրել Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը։ Ախսելը նավիցյան կարծես մարդկանց է հանգարել, հար ու հարանտե նրանց տանջել, ու կամեցել են դեմ լինել, ու կարոցել են մարդը, այդ սիրոտ իմաց դրները, ազատ սիրոտ իմաց դրները, Haber sido ti más de nera, Marcus sido ti más de nera,
Ich kann dir aber, doch das will es, schon nach mir kann ich.